65 տարին եւ 70, 75 տարին դա դատապարտություն չի մարդու համար։ Ճիշտ ժամանակն է համախմբել տարեցներին եւ դիմել պետությանը աջակցություն ստանալ։ Որովհետեւ պետական մոտեցումը տեսաք, մոտեցումը տեսա պետական, որ արդեն կա պետական մոտեցում։ Դրա համար ավելի ոգևորվեցի։ Ես ավելին ավելացնեմ, պարոն վարչապետը իր էջում գրել էր, նու ամիսներ առաջ, եթե չեմ սխալվում, որ օրինակ Գերմանիայում գործում են սոցիալական ձեռնարկություններ ու սոցիալական բիզնես տերմիններ օգտագործել, որտեղ հենց տարեցներն են աշխատում, մատուցողներ կամ տարեցները այնպիսի աշխատանք են իրականացնում, որը չի վնասում իրենց առողջությանը եւ դա որոշակի փոքր ժամաքանակների մասին է։ Մենք այդ քննարկումն էլ ենք ունեցել տիկին Բավականի հետ, բայց մենք ուզում ենք, որ տեղում լինի, ինչի, որովհետև եթե մարդը եկել է կենտրոն եւ նաև ուզում է ինչ-որ հմտություն ունենա եւ եթե եկամուտ էլ է գեներացնում, ինքը իրեն ավելի երջանիկ է զգում, որովհետև մեր բոլոր տարեցները հիմնականում աշխատավարձ են ունեցել մեծ մասը ու կտրուկ աշխատաշուկայից դուրս մնալու պատճառով ինքը չունի այդ եկամուտը ու ինքը իրեն ստիպված, ոնց ասեմ, ենթարկվողի եւ ընկճված կերպար է զգում իր մեջ, կարող է տանը իրեն մեծարում են, կարող է բոլորը սիրում են, բայց ինքը իր մեջ երբ որ չի ունենում փոքր եկամուտ, որ իր թոռնիկի համար կոնֆետ գնի կամ չգիտեմ, իր համար ինչ որ մի բան գնի, ինքը վատ հոգեվիճակի մեջ է հայտնում։ Կարծում եմ, որ ոչ միայն պետք է կենտրոններ ստեղծվեն, այլ հասցեական, նպատակային եւ տվյալ տարեցների ունակության վրա հենված կենտրոն։ Մենք հիմա կարող ենք ասել տիկնիկագործություն, օրինակ, հա, բայց մարդը չի սիրում տիկնիկ արտադրել, հետևապես ինքը թող փաթեթավորման փուլում մասնակցի կամ այլ մի փուլում մասնակցի, այսինքն սա շատ կարևոր է, որ տարեց մարդ ինքը արդեն ձևավորված եւ իր կայուն բնավորություն ունեցող անհատականություն է, օգնեք հենց ներուժը բացահայտելու, թե ինչ է սիրում։ Ինքը իրեն լավ զգա, այսինքն մեծ գաղտնիք է ինչ անել մարդու համար, որ մարդը իրեն բավարարված զգա։ Դա ամենաբարդ բանաձևն է, բայց քանի որ տիկին Բավականը տարիներ շարունակ բոլոր երեխաների ճիշտ գրագիտության պրոցեսում ա եղել ու բոլորը գոհ են իրանից, ես կարծում եմ տարեցներն էլ փոքր էլի երեխաներ են, ուղղակի մեծ արտաքինով։ Դուք բավական համաձայն եք, որ տարեցներն ու երեխաները ընդհանրություններ ունեն։ Ունեն ընդհանրություններ իհարկե, չեմ ժխտում, բայց տարեցներն էլ իրենց դժվարություններն ունեն։ Եկեք անկեղծ լինենք այսօր, ինչ դժվարություններ։ Շատ դժվար։ Այ Գոհարը շեշտեց, որ տարեցը իրեն անզոր է զգում, երբ չի ուզում թոռնիկին որևիցե մի բան նվիրի, թեկուզ ծննդյան տոներին։ Չգիտեմ, որ գնա թոռնիկին տեսության։ Դա շատ իրոք բարդ իրավիճակ է, երբ տեսնում ես, որ քո ֆինանսը չի բավարարում ոչ մի բանի։ Այ այդ տեսանկյունից շատ կողմ եմ Գոհարի հետ։ Հետաքրքիրն այն է, որ մեծ առավելություն ունեն իրենց կյանքի փորձի փոխանակման, չգիտեմ, հմտությունների մեծ առավելություններ ունեն։ Ու ես հույսով եմ, որ մեր խմբում որ մանկավարժ տարեցներ լինեն, ինձ թվում է ծնողը ավելի շուտ կընտրի, որ իր երեխան դասապատրաստում անցկացնի մեր մանկավարժ, մեր կենտրոնի մանկավարժի մոտ, քան կտանի ուրիշ անհատական ուրեմն կենտրոն։ Մեծ հույսեր կան կապված դրա հետ։ Բացի այդ, ինձ շատ են առաջարկել թեկուզ տարբեր արտադրամասերում իմ աշակերտները, ովքեր գործունեություններ են ծավալել, ասում են, մենք կարող ենք բերել մեր արտադրանքից, ձեր տարեցները փաթեթավորում անեն, թեյի փաթեթավորումները, դեղաբույսերի փաթեթավորումներ, շարոցներ կարող են անել, աշտարակի բնորոշ սուջուխի շարոցների մասին էր խոսքը։ Մի խոսքով, արտադրամասում թափոններ ունեն կարի, կարող են դրանցից ինչ որ բաներ իրենց համար կարեն, վերցնեն։ Տիկին Բավական, ձեր ասելուց հասկանում եմ, որ անելու բան շատ կա։ Շատ շատ կա։ Կարող ենք նաև միջոցներ էլ գեներացնել։ Արդյոք մարդիկ շատ են։ Արդյոք ձեր շուրջ, ձեր բնակավայրում, ձեր քաղաքում շատերն են, որ գերադասում են 65-ից հետո տնից դուրս գալ, հավելյալ արժեք ստեղծել, թե մնալ տանը, տան գործերով մի քիչ էլ խառնվել թոռների դաստիարակությանը, տնային գործերին, այսպես ես նեգատիվ իմաստով եմ ասում, բացասական, քիթը խոթել, թե դուրս գալ եւ ապրել հենց իր կյանքով, շարունակել մնալ ինքնուրույն, ինքնաբավ։ Ճիշտ ասած, մեկնաբանություններից ես հասկանում եմ, որ շատերը կան, որտեղ մեկնաբանությունների մեջ մարդիկ սպասում են դրան։ Ավելի շատ ուզում են դուրս գալ, քան ուզում են դուրս գան, շփվեն իրենց տարեկիցների հետ։ Նույնիսկ մեկնաբանություններում առաջարկություն կար՝ Տիկին Հարությունյան, ծննդյան տոներ չեք տոնելու, ասի կտոնենք իհարկե։ Շատ են, այդպիսիները շատ են։ Ես ձեզ մի բան ասեմ, աշտարակը Երևանին մոտ է, բայց շատ ավանդական բաներ կան, որ այո, կան պահպանված, բայց դրան զուգահեռ, գիտեք, ես իմ ուսումնասիրությունները, որ կատարում եմ տարեցների շրջանում, նու դրա մասին ինչ որ ես կասեմ, գրքերում կան, իմ կոլեգաները գիտեն, բայց հանրայնացնելու տեսանկյունից տարեցին ինչ ա պետք, ինքը շատ ավելի շատ ազատ ժամանակ ունի ու ինքը հանկարծակի է գալիս, որ ոնց ես այսքան ազատ ժամանակ ունեմ, որտեղ ինքը վազել է անընդհատ, չէ, մեծ մասը երեխաների հոգ, չգիտեմ, հարս, թոռ եւ այլն, հիմա ինքը իր հետ ա մնացել ու հերիք չի, մի հատ էլ աշխատանք չէ, այսինքն այդ ազատ ժամանակը մենք պետք է արդյունավետ օգտագործենք։ Ու նաև կան տարեցներ, որ կուզենային օրինակ իրանց ծնունդը նշվեր ոչ թե իր երեխայի կամ իր բարեկամների միջավայրում, այլ ընկերների, ու իր ընկերներից շատերը կամ ուրիշ երկրում են, կամ մահացել են, կներեք, որ այսպես բացասական ինչ որ բան եմ ասում, ու ինքը իրան մենակ ա զգում, բայց ինքը եթե օրինակ Տիկին Բավականի կենտրոնը լիներ, այդ կենտրոնի անդամ լիներ ու զանգահարեն, չգիտեմ, Մարինե ջան, այսօր եկեք ձեր տորթը փչեք, մենք մի հատ պարենք եւ այլն, ջերմ խոսքեր ասենք, ինձ թվում է իր կյանքում ամեն ինչ կգունավորվի ու կփոփոխվի ու դրա կարիքը կա։ Նույնիսկ տեսեք, մեր տարիքում կա շատ անգամ, որ հոգնում ենք կոլեկտիվով ինչ որ միտեղ գնալուց, անընդհատ ընկերներով ծննդյան տոն նշելու, չէ, ասում ես, ես ուզում եմ մենակ իմ հետ մնամ։ Մեր դեպքում մենակ ենք ուզում մնանք, շատ շփումներից խուսափենք, բայց իրանց դեպքում ամենամեծ բացը շփումն է։ Այո, շփման կարիք են ունենում։ Եվ Տիկին Բավականը հմտորեն բացասական մասերը շրջանցեց։ Ես ուզում եմ, որ դուք նաև խոսեք խնդիրների մասին, այն առումով, որ արդյոք դժվար է իրենց հետ աշխատել ավելի ավագ սերունդ, ավելի մեծ, որովհետև ձեզ իսկապես հնարավոր էլ չի ասել, էլի ավագ սերնդի, թեև ասացիք 65 եւ ավելի եք, մի քիչ նեղացկոտ են, մի քիչ ավելի շատ ուշադրություն են ուզում, այսպիսի երևույթներ էլ կան, որ գուցե խանգարող են։ Շատերը իմ փորձն էլ ցույց է տալիս, որ շարժունակության խնդիր ունեն։ Ենթադրենք, եթե մենք դնենք ֆիզիկական ակտիվության դաս կամ պարի դաս, իրենք օբյեկտիվորեն ոնց կանգնեմ, երկար կանգնած չեմ մնում, սա արդյոք մարտահրավեր չէ։ Իհարկե, մենք այդ բոլորը նկատի ենք ունեցել, կլինեն նման երևույթներ, նույնիսկ երիտասարդների մոտ կան երիտասարդներ, որ ընդհանրապես չեն պարում ու ակտիվ չեն, նույն ձևով տարեցների մոտ, բայց տարեցներին համոզելը շատ ավելի հեշտ է, քան երիտասարդներին է, որտեղ եթե նրանցից թեկուզ մեկը ակտիվացավ, քիչ-քիչ հերթով իրականում ամաչկոտել են ու սերունդն է, որտեղ խորհրդային, բայց երբ որ լավ կուռ միջավայր է ձևավորվում, ընկերություն, ձեր ասած, իրենք այո, բացվում են, ապահով են իրենց զգում եւ դրսեւորվում են։ Եւ այսօր քանի անգամ եք հանդիպում, ինչ վայրում, մի քիչ ավելի ինֆորմացիա, եւ մարդիկ եթե մեզ լսում են եւ աշտարակում են հարակից գյուղերում, կարող են արդյոք կապվել, թե դեռ ժամանակը չէ, սպասեն, հերթացուցակ ունեք, ինչ ունեք։ Ես կարծում եմ, որ պետք է կապնվեն եւ առաջարկություններ ասեն, որովհետեւ իրենց կարիքների հիման վրա պետք է այս ամեն ինչ առաջ գնա։ Այո, մենք տարբեր փաթեթներ ունենք եւ նպատակահարմար են գտնում ամեն փաթեթին մի օր հրավիրել, հետո նոր դնել հերթականությունը, ճիշտն ասած։ Այս պահի դրությամբ մենք Փարպիում մի քանի ծերերի հետ աշխատել ենք, նու այդ բառը չեմ ուզում ասել, տարեցների։ Ավագ սերնդի ներկայացուցիչներ ենք ասում։ Եվ մեծ սիրով եկել են մարդիկ, մասնակցել են, հիմա որ զանգում են ծանոթների բանի կողմից, ասում են երբ եք բացելու, որտեղ ենք գալու, եւ խնդիրը դա է, որ մարդիկ ուզում են, շատ են ուզում։ Իսկ հարակից գյուղերի հետ կապը լինելու համար ես մի քանի արդեն գյուղի ղեկավարների հետ խոսել եմ, ասել են մենք կուղարկենք, եթե գան տաքսիով մենք կուղարկենք, կգան աշտարակ, կբերեն, կտանեն, եթե դիմողներ լինեն, անպայման կօգնենք ձեզ։ Եվ օգտվելով մեր հանդիպման առթից, եկեք ամեն դեպքում մարդկանց արդեն հույս տանք, արդեն իրազեկենք, որ շատ շուտով կարող ենք ասել, որ նաև առողջապահության նախարարության հետ համագործակցության արդյունքում Ալցհեյմերի խնամք Հայաստան կազմակերպության հետ այդպես համատեղ կունենանք այն կենտրոնը, այն ապահով, ջերմ, աջակցող միջավայր Աշտարակ քաղաքում, որ ավագ սերնդի մեր ներկայացուցիչները կարող են գալ, ով կցանկանա աշխատել, զբաղվածությունն ով կուզենա ուղղակի շփվել, շփումը իրենց սրտի ուզածով, որովհետև տարիների ընթացքում աշխատել, վաստակել, ստեղծել են հեղինակությունը, փորձառությունը եւ կարող են արդեն երկրորդ շնչառություն վերցնել ու վայելել կյանքի այս հատվածը։ Ես կարծում եմ, տեսեք, Աշտարակ համայնքում ինչու է հեշտ այս ամեն ինչը կազմակերպել, որովհետև հենց համայնքի ղեկավարը պարոն Շավերդյանը եւ ամբողջ աշխատակազմը ցանկություն ունեն եւ տիկին Բավականը շատ մոտիվացված է եւ որպես իր տարեկից լիդեր ինքը կարող է այս ամեն ինչը շատ-շատ գեղեցիկ կազմակերպել։ Իսկ Աշտարակի կենտրոնում աշտարակեցիներին էսպես, ես միշտ ասում եմ աշտարակեցիներ, դուք ասում եք աշտարակցիներ։ Աշտարակցիներ, լավ։ Կարծում եմ, որ իրենք պետք է համախմբվեն ու ամեն նախաձեռնություն ունենում է շատ հետաքրքիր զարգացումներ, երբ որ սկիզբը գրագետ ամեն ինչ կազմակերպվում է եւ ուզում ենք շնորհակալություն հայտնել նաեւ ձեր հաղորդաշարին, այն մարդկանց, ովքեր աջակցում են տիկին Բավականին, ինքն էլ որ մոտիվացվի, մեկ-մեկ ինքն էլ է տխրում, բայց հետո ասում ենք, չէ, պետքա գնալ առաջ։ Արդեն ուշ է, տիկին Բավական, արդեն խոստումը տվել ենք եթերում, մարդիկ լսել են, հուսանք, որ փետրվարին արդեն ամբողջությամբ իրականություն կդառնա։ Դեռ ասեմ, որ դիմել եմ արդեն պետռեգիստրին, Աշտարակում Տիգրան Մեծ փողոցում մի շենք կա, այդ շենքից խնդրել եմ, որ 100-ից 120 քառակուսի մեզ տրամադրեն տարածք, հետո կդիմեմ մեր համայնքի ղեկավարին, ինքը ասեց վերանորոգման աշխատանքները մենք կկատարենք։ Հրաշալի է, հրաշալի։ Սիրում եմ այս եթերները։ Մենք էլ պետքա մեր դպրոցը գույքը գնի, ինչ որ պետք են տարեցների համար։ Այսինքն նաև ֆինանսավորումը հաղթել է տիկին Բավականը, հատուկ մրցանակ հենց տարեցների համար։ Կարծում եմ այս եռակողմ թե քառակողմ ասեմ համագործակցությունը մենք էլ կաջակցենք, որպեսզի ծառայությունը ունենաք, առնվազն շաբաթական երկու անգամ։ Էլ ինչ ա պետք, որ տիկին Բավականը էլ չմոտիվացվի, չգիտեմ, երևի մենակ գործել։ Ես միայն ուրախ կլինեմ ցանկացած աջակցության, շատ գոհ եւ շնորհակալ կլինեմ, հույս ունեմ այս եթերից հետո ինչ որ բան կփոխվի։